Այսօր բալիկիս համար պատրաստելու եմ տնական հավով ապուր, դրա համար հավի փափկամիսը կտրատել եմ և դնում եմ կրակին։ Ընթացքում մեջն ավելացնում եմ բրոկոլի և գազար։ Հետև բանջարեղեններն ու միսը առանձին բլենդում եմ։ Դուրս գցած մսաջուրը, արգանակը ավելացնում եմ մսին և շարունակում եմ մի փոքր էլ խառնել։ Վերջում ավելացնում եմ նորից մի քիչ մսաջուր և վերջ։ Վերջում էլ կարող եք տալ, որ ոսկորը կրծի։